Ուցի գախնազերծենք այդ արձանագրությունների այդ հատվածները եւ հրապարակենք։ Բայց գործնականում կարող եմ ձեզ ասել բառացի 2020 թվականի սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստում Օնի Գասպարյանը հայտարարել է. Հակառակորդը առաջխաղացում չունի սեպտեմբերի 30-ի նիստում։ Բանակը կատարում է իր խնդիրը եւ մինչեւ վերջ կատարելու է։ 2020 թվականի օգոստոսի 21-ի նիստում Օնի Գասպարյանը հայտարարել է, որ արևելյան օպերացիոն ուղությամբ մեր զինված ուժերը ի վիճակի են ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ կասեցնել հակառակորդի առաջխաղացումը եւ ջախջախել հակառակորդին։ Ինչու միջև հիմա չեմ արձագանքել, շատ պարզ պատճառով։ Ես չեմ ուզեցել տպավորություն ստեղծվի, թե ես փորձում եմ որևէ պատասխանատվությունից խուսափել եւ կներեք, չեմ էլ ուզեցել ի ցույց դնել մեր գործող որոշ բարձրաստիճան գեներալների վախկոտությունը։ Համանախագահները փաստում են, որ Երակոմ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության ոչ բոլոր դրույթներն են կյանքի կոչվել եւ կոչ են անում քայլեր ձեռնարկել մարդասիրական իրավունքի շրջանակներում գերիների եւ պահող այլ անձանց անհապաղ խայնադարձության, Արցախ միջազգային կազմակերպության, մարդասիրական կազմակերպությունների մուտքի, անարգերկ մուտքի եւ մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության վերաբերյալ ուժեղ համանախագահությունը կարող է նպաստել այդ վստահության մթնոլորտի ձևավորմանը, առավել թիրախային հասցեագրել կողմերից մեկին, այս դեպքում Ադրբեջանին, որ պետք է զերծ մնա հակահայկական այս թշնամական կարուսցան և գործողություններից։